Ես աշխատում եմ Դասավանդի Հայաստանի Ստեփանակերտի գրասենյակում որպես առաջնորդության զարգացման ղեկավար։ Դասավանդել եմ 2017-ից 2019 թվականներին Քաշաթաղի ամենահյուսիսային հատվածներում Վաղազին անունով շատ փոքրիկ գյուղում։ Ես ունեցել եմ 11 աշակերտ այդ դպրոցում ու եւս 13 աշակերտ մի ուրիշ դպրոցում Օֆսես Աշեն գյուղում։ Ընդհանուր համայնքը մի ընտանիքի նման էր, մի մեծ գերդաստան էինք։ Երկամյա առաջնորդության ծրագիրը ավարտելուց հետո եկա Երևան, իմ կյանքում մի 9-10 ամիս եղավ, երբ ես ծրագիրն ավարտելուց հետո ապրում էի Երևանում էլի, ու այդ ընթացքում հասկացա, որ ուզում եմ վերադառնալ Արցախ։ Ստացվեց այնպես, որ հունիսից 2020 թվականի հունիսից արդեն աշխատանքի անցա Ստեփանակերտի գրասենյակում մեր Արցախի տարածաշրջանային թիմում։ Հարում ենք, հարում ենք։ Սատա հարում ենք։ Ես Կավիշի մարզից եմ, ներքին Կարմիր աղբյուր գյուղից եմ։ Իմ ամբողջ կյանքում ես սահմանամերձ գյուղից եմ եղել, հենց Տավուշից լինելնա, որ հիմա ինձ չի խանգարում ապրել Արցախում։ 17 թվականին խնդիրները այսքան մեծ չէին Արցախում, ավելի շատ անհանգիստ էին, որ պետք է հասնեմ Տավուշից միջև Արցախ, ու այդ ամբողջ ճանապարհը, երկու օրվա ճանապարհը մի քիչ դժվարություններ լինելու, բայց այս անգամ երբ որ գնում էինք, մի քիչ ավելի հանգիստ էին, որովհետև մենակ չէի արդեն։ Ծանոթացել ենք Արցախում։ Նարինե, ծանոթացել ենք Արցախում արշավի ժամանակ, գիշերակացով Արշավ են գնացել, պատրաստվում ենք բարձրանալ մեծ քիրսլերը, որը գտնվում է Շուշիի շրջանում։ Արցախում եմ 2020 թվականի օգոստոս ամսից, դասամանդրին միացել էի դրանից մոտ 4-5 ամիս ավելի շուտ, դիմել էի մարտ ամսին։ Չէի ուզում Հայաստանի որևից այլ համայնքում դասավանդել, ուզում հենց Արցախում լինեի մի շարք պատճառներով, քանի որ դասավանդիր Հայաստանով, երբ որոշեցի տեղափոխվեմ համայնք, պետք էր, ինձ համար պետք էր, որ այդ համայնքը լինի հենց Արցախում, որովհետև այնտեղ խնդիրները ավելի շատ են, քան Հայաստանում գտնվող համայնքները։ Նաև շատ սուբյեկտիվ պատճառներ կային, ինչի Արցախը, այնտեղի բնությունն է ավելի շատ սիրում, այնտեղի բարբարին է ուզում ավելի շատ ծանոթանալ։ Արցախում պատերազմից առաջ ես աշխատում էի Շուշիի շրջանի մեծ շեն համայնքում, այդտեղ հասցրեցի աշխատել մոտ 2 շաբաթ և պատերազմը սկսվեց։ Պատերազմից հետո ետ վերադարձանք, այդ համայնքը դեռ բնակեցված չէր, ու որոշեցի, որ պետք է արդեն Ստեփանակերտում լինեմ Նարինեին մոտ, այտենց այդ ընթացքում արդեն ավելի ոնց որ մտերմացանք, ու պատերազմի ընթացքում նաև այդ վերադառնալուց հետո, ու ինչ-որ ժամանակ արդեն եկել էր այդ պահը, պետք է ամուսնանանք։ Նարինեն պատրաստվում էր Արարատ բարձրանալ դեռ վաղուց, իսկ ես արդեն 2 անգամ բարձրացել էի ու ցանկություն չունեի ել գնալու, որպես լեռնային ուղեկցորդ։ Ու վերելքից մոտ 2 շաբաթ երևի, 1 շաբաթ, 2 շաբաթ առաջ առաջարկը ստացա այդ խմբը ուղեկցելու, այն խմբը, ու եւ Նարինեն, որպեսզի լինի այդ խմբի օգնական ուղեկցորդը ինձ, այտենց միանգամից որոշեցի, որ այդ ընթացքում էլ հենց առաջարկությունը կանեմ, քանի գնացի ավելի են խնդիրները չատացել, են նախնական պատճառը, որ եղել է Արցախ գնալու, ավելի է մեծացել։ Շատ հարցերով դժվար է, բայց ես կարելի ասել, որ սովորել ենք այտենց հաջորդ ինչ-որ խնդիրների, բաների, բայց վստահ եմ ավելի դժվար կլիներ, եթե միասին չլինեինք։ Մոտ մի ամիս ու մի քանի օր ապրել ենք Գորիսում, մեզ հետ 2 երեխա, ու նաև այդ ընթացքում փորձել ենք աշխատել, եկել ենք ամսի 10-ին, 11-ին մեր այդ միջոցառումներ, 12-ին վերադառնում էինք, դեռ Գորիս չհասած, իմացանք, որ ճանապարհը փակել են, երբ որ հասկացանք, որ կարծես թե երկար ենք մնում, որոշեցինք փոքրիկ արտակարգ կրթության, ինչ-որ այդպես փոքր մոդելով իրականացնել, որովհետև մենք արդեն սովոր էինք պատերազմի ժամանակ, էլ երբ մեր թիմը արդեն տեղափոխվել էր Հայաստանի Հանրապետության տարբեր մարզեր, ունեցել ենք այդ փորձը Արցախցի երեխաների հետ, ովքեր դպրոց չէին ցանկանում հաճախել, ովքեր
տրամադրություն չունեին, ստրեսային վիճակում էին, աշխատելու փորձ ունեցել են խաղերի շնորհիվ, խաղային ուսուցման շնորհիվ, բավականին ոգևորված, շատ սիրով մասնակցում էին։ Մենք մեզ այդ երկու երեխա կային, արդեն ասեցի, Արծրունի աշակերտները, ովքեր առանցնողների էին, մեզ հետ էին ու հենց մեզ հետ էին ապրում։ Սկզբում, որ խոսակցություն եղավ, որ պետք է դպրոց գնան, շատ ծանր էին տանում, չէ, դպրոց չենք ուզում, էլի նոր մարդկանց հետ պիտի ծանոթանանք, շփվենք, շատ, շատ մեծի նման էին ընկալում ամեն ինչ, հասկանում, շատ տխրում էին, որ ընտանիքի հետ չեն, բայց ավելի շատ տխրում էին, որովհետև այնտեղ դժվարություններ կան։ Ոչ այնքան հենց իրենց մասին էին մտածում, ինչքան որ մի գուցե տանը բավարար չափով սնունդ չկա, մի գուցե, չգիտեմ, եղբայրների, քույրիկների մասին էին շատ անհանգստանում մտածում։ Խմբի հետ նաև մեր երկու տղաներն էին, ու էլի որ ինձ համար մի քիչ սարսռալու առիթ է եղել, հետո զանգել էին, պատմում էին, որ երբ որ ադրբեջանցիները մտել են մեքենա, իրենք մի քանի տղաներով որոշել են, որ գլուխները չեն կախելու, ուղիղ նայելու են իրենց աչքերի մեջ։ 13 ու 14 տարեկան տղաներ են, շատ բավականին բարդ տարիքում, չնայած շատ խելացի, շատ ամեն ինչ ընկալող երեխեք են, բայց պետք է խոստովանեմ, որ շատ տարօրինակ էր մի անգամից 13 և 14 տարեկան տղա երեխաների մամա դառնալը մի ամսով։ Սուրեն, հարություն։ Եղբայրներ են, թե։ Չէ, ոչ միայն եղբայրներ չեն, դասարանցիներ չեն, ու նույնիսկ վերջերս են համագյուղացիներ դարձել, հարությունը վերաբնակեցվել է Իշխանաձոր համայնքից, պատերազմից հետո վերադարձել են Արցախ ու գնացել են պատերազմ։ Հիմա ավելի լավ հասկանում եմ, թե ինչքան հենց իրենք, մանավանդ այդ երկուսը, ինչքան շատ են օգնել, որ ընդհանուր իրավիճակից այդ ստրեսը ավելի պակաս լինի մեզ համար, որովհետև կար պատասխանատվություն, միշտ, երևի միշտ այդպես է, որ երբ որ դու ունես լրացուցիչ անելիք, դու գիտես, որ պետք է մի երեք քայլ ավելի ուժեղ լինես, այդ քեզ օգնում է, որ չթուլանաս, ու երեխեքի ներկայությունը շատ անձամբ ինձ շատ օգնում էր, որ ավելի ուժեղ լինեմ, եթե այնտեղ մարդիկ ապրում են, երեխաներ կան, ուրեմն կա մեր կարիքը, ուրեմն մենք էլ կարող ենք, թե անգամ մի երեխա կա, ուրեմն մենք պետք է լինենք այնտեղ։